Ինչ եք դուք ուզում եկեղեցուց, ինչ եք ուզում ընդհանրապես ձեր քաղաքական ախոյանների հետ այսպիսի խոսույթներով առաջնորդվելուց։ Եթե ձեզ թվում է դուք հայոց եկեղեցին քանդելով, հայոց եկեղեցու այս կամ այն եկեղեցականին կարգալույծ անել տալով, նոր ամենայն հայոց կաթողիկոս այստեղ ընտրելով, դուք ուժեղացնելու եք հայոց եկեղեցին, դուք նպաստելու եք Հայաստանի Հանրապետության ամրապնդման ու ուժեղացմանը, նրա միջազգային դիրքի ու հեղինակության բարձրացմանը։ Եթե ձեզ թվում է, որ դուք համախմբելու եք դրանով հայ ժողովրդին, Հայաստանի ներսում ավելի մեծ հանդուրժողականություն ու հարգանք եք սերմանելու միմյանց նկատմամբ, ինչպես դուք եք ասում, Հայաստանի Հանրապետությունը դարձնելու եք ավելի երջանիկ մարդկանց երկիր, չարաչար սխալվում եք։ Դուք ուղղակիորեն չեք պատկերացնում, որ ձեզ թշնամի դարձնելու չեմպիոն եք, հանրության տարբեր սեգմենտերին ձեր դեմ հանելու անգերազանցելի չեմպիոն եք։ Եվ եթե ձեզ թվում է, որ դուք այս քայլերով Հայաստանը ավելի ինքնիշխան եք դարձնելու, ավելի եք մեծացնելու, միջազգային տարբեր ուժեր, կենտրոններ, պետություններ, քաղաքական հոսանքներ, աշխարհաքաղաքական կենտրոններ ձեզ ավելի շատ են հարգելու, ձեզ հետ ավելի շատ են հաշվի նստելու, դուք չարաչար սխալվում եք, ճիշտ հակառակը, ձեր այս անպատասխանատու քայլերով դուք Հայաստանը ավելի խոցելի եք դարձնում, դարձնում եք թիրախ ամեն մի աշխարհաքաղաքական կենտրոնի համար սեփական քաղաքական խաղերը առաջ մղելու համար։